Arts es patasxani. Hm? Հոստացել ես որ այդ ձեր փոքրիկ գաղտնիկն է լինելու։ Իդա այդ կարևոր չի։ Կարևորը այն է, որ իմ հարազատ քույրը իմ դեմ ինչ-որ կեղտոտ ծրագրեր է մշակել։ Ու որոշել այս աղջկա միջոցով դրանք իրագործել, այ այդ է կարևոր։ Միրոպե սպասեք։ Ինչո՞ւ վատ ես զգում քեզ, հա։ Չէ։ Ուղղակի ձեզ մի խնդրանք ունեմ։ Մարիկ, հանգիստ ասա, խնդրելու կարիք չկա։ Ես ուզում եմ, որ ձեզանից մեկը ինձ ուղեկցի վերև ու հուսով եմ շատ շուտ կողմնորոշվեք թե ով։ Հա, ես կուղեմ։ Չի ստացվում։ Մարի, բայց Հարման, ես անդամալուչ չեմ։ Ուղղակի ուզում եմ, որ մեկը ինձ վերև ուղեկցի, որ ուղղություն ցույց տա։ Օրտենցի ծաղելիակ, որոշեք, թե ես ընտրեմ։ Ես կուղեկցեմ, Մարի, արշակի հետ էլ խոսելու բան ունեմ։ Ես գնացի։ Որոշեցիք։ Մարի, սպասի։ Մարի։ Ասա, Հարման։ Ես ուզում եմ, որ դու բժշկի ասացների մասին շատ լուրջ մտածես։ Դեռ չգիտեմ։ Այսինքն ոնց չգիտեմ։ Արման, հիմա այդ մասին ոչ խոսելու տեղնա, ոչ է ժամանակը։ Գնացինք, Վարդան։ Հաջող, Մարի։ Հաջող, Արման։ Այդ որն է։ Այդ է նա, որ դու առանց ճիկ ու ջանք թափելու երիտասարդ և գեղեցիկ աղջկա հետ ծանոթացար։ Մենակ չասես, հա, որ այդ քեզ համար առանձնապես խնդիր չի։ Ինչ ես անիմաստ բաներ խոսում, Իդա։ Ախ, դու ուզում ես, որ ես իմաստալի բաներ ասեմ։ Ասեմ քեզ, եղբայրին, դու ինձ մեղադրում ես, որ ես քո հանդեպ վատ-վատ բաներ եմ արել, հա։ Իսկ դու ոնց ես վարվել հարազատ որդուդ հետ։ Մենք հիմա մեր մասին ենք խոսում, իմ ու քո։ Արմանի հետ այդ առանձին թեմա է։ Այդ ուրիշ թեմա է, ու այդ թեմային դու հեչ չես ուզում անդրադառնաս, չէ՞։ Միշտ սենց ես հարցերը լուծել, շանտաժի միջոցով խուսափել ես պատասխանատվությունից։ Ահա, բոլորս էլ ինքնապաշտպանական մեր տակտիկան ունենք։ Խոսքս իհարկե խելացի մարդկանց մասին է, քո մասին չի։ Բնականաբար առիթը էլի բաց չթողեցիր ինձ վիրավորես, չէ՞։ Ինչի՞ դու արժանի չես։ Ես հիմա մենակ մի բանի մասին եմ մտածում, ինչքան հնարավոր է շուտ գնամ այստեղից։ Էս սենյակից, թե Հայաստանից ընդհանրապես։ Էս սենյակից, Իդա։ Ահա, չէ, դու ավելի լավ մտածի Հայաստանից գնալու մասին, ասեն գնա Միացյալ Նահանգներ։ Այ լավ, մոռացել էի, որ քեզ ընտեղից վրնդել են, թե Աշոտը քո մութ անցյալից տեղյակ չի։ Ես քո առաջ հոգիս թեթևացրեցի, իսկ դու օգտագործում ես ինձ վարկաբեկելու համար, չէ՞։ Չէ, ես էլ օգտագործում եմ, որ քեզ ընդհանրապես ոչնչացնեմ։ Իդա, ես Մելինեի մասին շատ ավելի բան գիտեմ, քան դու պատկերացնում ես, ու ասեմ քեզ, որ ծրագրերդ իրագործելու համար ճիշտ տեխնացու չես ընտրել։ Աշոտ։ Ինչ։ Մի մոռացի, թե Իդային ինչի համար ես կանչել։ Դու էլ մի մոռացի, թե ում աղջիկն ես։ Ես չեմ մոռանում, Աշոտ, բայց հազար անգամ ասել եմ, որ այդ ոչ մի կապ չունի։ Հա, ընտղաներ եւ աղջիկներ, կենացները քանի գնում քաղցրանում են, հա, այստեղ։ Պարզում է, դու սրա ծնողներից մեկին ճանաչում ես։ Հորն ես ճանաչում, հա։ Ահա, պարզա, հոր կարող ա մորն ես ճանաչում, ուստեղ են պտուղը ծառից հեռու չի ընկնում, տարբերակն է գործում։ Ավելորդ բաներ ես խոսում, Իդա։
Այստեղ ոչ մի կապ չկա։ Բարձա ուրեմն հորը տա ճանաչում։ Լսես այն հերը, տա այն որ մեռել էր չկար, բա աման վերակենդանացել։ Ահա էս ինչ հետաքրքիր բաներ են այստեղ կատարվում։ Հա Աշոտ, ինչի շուտ չէիր, կանչում չեմ հասկանում։ Իդա լրջացի, հա։ Աշոտ, ես գնում եմ, հա։ Ոչ մի տեղ չես գնում, վերինգի տեղդ։ Ավելի լավա թող գնա, մենք առանձին խոսենք։ Ասում ոչ մի տեղ սա չի գնալու։ Իդա գնամ, հետո մենք առանձին կխոսենք։ Վատ ես հասկանում, ասում ոչ մի տեղ չես գնում, վերընկար տեղդ։ Եթե սա հանկարծ էստեղից գնաց, մի վարկյան հետո Արմանը ամեն ինչ կիմանա մանրամասնորեն։ Ըստ իտեղդ Մելինա։ Շատ է սպասել։ Ու չեմ գնացել, որովհետև իմացար, մեքենայով չեմ։ Ուզում ես տաքսի փոխտամ։ Չէ, մերսի։ Ուղղակի ուզում եմ ճանապարհին մի քիչ խոսենք, զրուցելու բան ունեմ։ Արման, մի հարց է ինձ հետաքրքրում։ Այն, որ ես քեզ թողեցի, որ Մարիին ուղեկցեցիր վերև, հա՞ այդ։ Չէ, Մարիի մասին չի խոսքը։ Մտքովդ չի անցել, որ Աշոտը կամ իր ենթականներից մեկը կարող է մեզ միասին տենա։ Եթող տեսնեն, ի՞նչ։ Որդ մեղադրանքներից չես վախենում, հա՞։ Վարդան, չեմ հասկանում, ո՞ր ես խոսակցությունը թեքում, հա՞։ Արման, մեր հարաբերությունները վերականգնվել են, որովհետև Մարին ես վիճակում։ Թե չէ ոչ ես, ոչ էլ Աշոտը։ Ես գիտեմ, Վարդան, իմ համար էլ հիմա առաջնայինը Մարիի առողջությունն է, իսկ մնացածի մասին ես արդեն մտածել եմ։ Համո ջան, մի հատ չես զանգի Հայկին, այդ կոնկրետ իմանանք էլի երբ ա գալու։ Շտապում ես։ Հա, մի քիչ էլի։ Երևի լուրջ բան ես, հա, խոսելու հետը։ Հա։ Արշակ, ես չես զում ինձ ասես, թե… Քեզ… Չնեղան ասելի, Աղբեր ջան, ուղղակի ես նենց բանը Համո ջան, ուզում եմ առաջինը անպայման Հայկի հետ խոսամ էլի։ Հա, բայց Աշակ ջան, Հայկը Սեդային ա տուն դարել։ Հա, հետո Գորիկը, Սեդայի տղեն, մի շաբաթով գնացել ա տատիկի մոտ, դե հասկանում ես, չէ, ինչ եմ ասում, ինչի համար եմ ասում էլի։ Հա, այսինքն կարող ա Հայկը սուր գիշերը մնա Սեդայից տանը։ Շատ հնարավոր է։ Իսկ եթե ուզում ես, կարող եմ զանգել, Աշակ ջան, որ հիմա դու սպասում ես, հաստատ կգա։ Համո ջան, այս Հայկի ու Սեդայի կապը լուրջ է։ Ա, ամուսնությունը։ Հա, ախպերս։ Այն որ Սեդան ու Հայկը իրար գժի պես սիրում են, այդ հաստատ է։ Բայց որոշ հանգամանքներ կան, որ խանգարում են էլի, որ նրանք այդ ամուսնության մասին մտածեն։ Երևի որ Սեդան ամուսնացած այղը երեխա բան ունի, հա։ Չէ, Աշակ ջան, այդ կապ չունի։ Հայկը դրա վրա ուշադրություն չի դարձնում։ Հայկի անցյալն է, այն անցյալը, որ խառնվել է ներկայի հետ, ու չի թողնում այդ տղուն, որ ապագայի մասին մտածի, հասկանում ես։ Դու այն բանին Իդային նկատի ունես, չէ՞, ճիշտ եմ մտածում։ Հա, նաև Իդայի։
Դու բախտավոր մարդ ես, որ չես շփվել այդ կնոջ հետ։ Իսկ ես շփվել եմ, գիտեմ, այդ ինչ վտանգավոր կին է։ Չէ, նես չի, որ չեմ շփվել, ես էլ եմ շփվել Իդայի հետ։ Ոնց։ Որտեղ։ Մեր տունը։ Մարին, Մարին գիտես, չէ՞, մեր Մարին։ Հա, Մարին լավ գիտեմ։ Ես Իդան ու Մարին իրար հետ մտերիններ, էլի, ու Իդան գալիս է Մարիի մոտ։ Ոնց։ Այցելում ա ձեր տուն։ Հենց տենց։ Ուրեմն դու էլ գիտես, թե ինչ տիպ ա այդ Իդան։ Համջոն, դե նես չի, որ գիտեմ, ճիշտ ասած մի քանի բառ եմ փոխանակի հետ էլ։ Ասեմ քեզ, բայց ոտ մարդու տպավորություն չթողե։ Այդ նրանից ա, որ առիթ չի եղել, պատճառ չի եղել, որ իրա իսկական դեմքը ցույց տա։ Աշակ, ակամայից հիշում եմ իրա առաջի հանդիպումը իրա հետ։ Կացարանում էինք, մեկ էլ ներս մտավ, ինձ թվաց հայկի կինն է, հոգի չէ մնում, սիրտը շճակեր, ասի հարությունը առել։ Այդ երկրորդ անգամ, որ շփվեցինք, ինձ թվաց դրա նման իդեալական օնթերի կին գոյություն չունի աշխարհի վրա։ Համոջան, բան չեմ հասկանում, ցավը տարեմ, նոր մի քիչ առաջ ասում էիր վատն է աղբեր։ Դե մինչև վերջ լսի, էլի։ Կներես ցավը տարեմ, կներես, շարունակի։ Ուրեմն, հին կացարանում էինք ապրում, ես ու Հայկը, եկել էդ Իդան եկավ։ Ճիշտ ես, համաձայն եմ, լրիվ համաձայն եմ, սրա հարցում ես սխալվել եմ։ Բայց թե ես ոնց կպատժեմ ես լեզուն կտրած ցիտիկին, այդա քեզ հետ չի վերաբերում։ Իդա քեզ մի լավ խորհուրդ տամ, ճիշտ կանես, մոռանաս Մելինեին, էլ չշփվես հետը, թե չէ հետո լուրջ պրոբլեմներ կունենաս։ Դու մինչև հիմա չհասկացար, չէ՞, որ ես ես աշխարհում մենակ ինքս ինձնից եմ վախենում։ Դու ուղղակի չես հասկանում, թե խոսքը ում մասին է։ Հասկանում եմ, սրահոր մասին է խոսքը, բայց ես բարձր սարից թքած ունեմ սրահոր բոլոր հնարավորությունների վրա։ Լսեք, ես ձեզ ինչ լեզվով բացատրեմ, հորս անունը մի շոշափեք, հա՞, ինքը այստեղ ոչ մի կապ չունի, համել ես ինքս եմ պատասխանատու իմ արածների համար։ Մի ոգևորվի, հա, քեզ հանգիստ պահի, այ… Իդա նորմալ խոսի։ Հիմարություններ դուրս մի տուր, ես էլ նորմալ կխոսեմ։ Ես հիմար չեմ, ու իմ ասածն էլ էնա։ Լսի, քեզ մի խորհուրդ տամ, ամբողջ կյանքիդ համար, աշխատի բերանդ չբացես, որովհետև հենց որ խոսում ես, ապուշ-ապուշ դուրս ես տալիս, աչնած աչքերդ են մատնում։ Աչքերդ փակում ես, բերանդ նույնպես, ու լուր նստում ես, ու ոչ ոք չի իմանա, որ դու հիմար ես, հասկացա՞ր։ Լսեք, բայց դուք շատ նման եք իրար, երկուսդ էլ իրար ատում եք, ուզում եք իրար ոտքի տակ փորեք, բայց չգիտես ինչի նստեցրել ու ինձ եք մեղադրում, փոխարեն իրար մեղադրեք։ Մենակ դու էիր պակաս, որ մեզ ասեիր, թե մենք ո՞նց անենք, ինչ անենք։ Թողեք ես գնամ, էլի։ Դե դու վատ ես հասկանում, ասում եմ, ոչ միտեղ չես գնալու, մնալու ես էստեղ։ Եթե ես ձեզ խանգարում եմ, ուրեմն ավելորդ եմ, չէ, թողեք գնամ։ Լսի, ես աղջկա ուղեղը լրիվ հարթա, ոչ մի ծալք չկա, սա չի հասկանում, ես քեզ մաքուր գրական մատչելի հայերենով բացատրում եմ, ոչ միտեղ չես գնալու, մնալու ես էստեղ, դու կգնաս այն ժամանակ, երբ որ քո դեմքը ընդհանրապես ինձ տհաճ կդառնա, հասկացա՞ր, ընկալեցի՞ր։ Դավիդա, ես քո նման պարապ չեմ, հազար գործ ունեմ, թող ես աղջիկը գնա, մենք էլ մեր հարցերը ավարտենք։ Ես կրկնում եմ, այստեղ գտնվող բոլորի համար։ Դավիդա, դա հանգստացի, ուշքի արի։ Ասը, ով, ասա ստեղ չեմ, ասա քաղաքում չեմ, այսօր չեմ գալու։
Միասա թող բարձրանա վերև ռեստորանում սպասի, բայց անկար ստեղ չմտնի, եղավ։ Չխեր։ Իդա ոնց տեսնում եմ, դու Մելինեի հետ ահագին խոսելու բան ունես, ավելի լավ գնացեք առանձին մի տեղ նստեք, խոսեք, հետո մենք կհանդիպենք։ Իդա ես լուրջ եմ ասում։ Հետո եք էլ աշոտ, որ տենց վախեցար սարսափահար եղար։ Չես չվախեցա։ Ով եկելա դու իրեն չես ճանաչում, ու իսկապես պիտի գնամ հանդիպեմ։ Ինչ որ չհավատացի, սրահայրն ա եկել, հա, մարատնա սրահայրը։